200 երիտասարդ Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններից կրկին ծաղկաձորում էր, նրանց այս անգամ էլ միավորել էր արդեն վաղուց ավանդական դարձած երրորդ հավաքանգիստը, որը տարիներ շարունակ հազարավոր երիտասարդների համար դարձել է հանգստի, միասնականության, նոր գիտելիքներ և ընկերներ ձեռք բերելու, նոր գաղափարներով հանդես գալու, ինչպես նաև փորձի փոխանակման յուրօրինակ հարթակ։ Հենց այս արդյունքի համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հիմք է դրել ծաղկաձորյան երրորդային։ Նրա նպատակն է առավել համախմբված տեսնել երիտասարդներին, խրախուսել նրանց, հնարավորություն տալով ինքնադրսևորվելու։ Այս անգամ էլ երրորդյան հագեցած էր, ինտելեկտուալ խաղերից մինչև ակտիվ ժամանց ու բազմաթիվ անակնկալներ։ Սա հենց այն մշակույթն է, որը լավագույնս ձևավորվել է և ուղեկցվում է հաճելին օգտակարի հետ սկզբունքով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը բազմից է նշել երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում, որքան սպասելիքներն են այս ծերնդից, նույնքան էլ ներդրումներ է իրականացնում։ Այսօրվա երիտասարդը կարիք ունի ուշադրության, փորձառուի խորհուրդների, բարոյական աջակցության։ Ծաղկաձորյան երրորդյան և պատգամավորի հետ պարբերական բնույթ կրող հանդիպումները հենց այս բացերն են լրացնում, փաստելով, որ երիտասարդները մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Հավաքի ընթացքում ամեն անգամ տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպվում, լինեն թե սպորտային, թե ինտելեկտուալ, թե մշակութային և այլ ուղղությունների։ Ծաղկաձոր մեկնած երիտասարդները խոստովանում են լիարժեք զգալու համար ավելին հարկավոր չէ, հենց այս նախաձեռնության շնորհիվ կարողանում են ինչպես լիարժեք հանգստանալ, այնպես էլ նոր գիտելիքներով և գաղափարներով զինվել։ Ծաղկաձորյան երրորդից առաջ և հետո բոլորովին տարբեր են, այստեղից հեռանում են առավել ուժեղ և ավելին անելու պատրաստակամությամբ։ Առաջի անգամ եմ մասնակցում, շատ մեծ բավականություն եմ ստացել։ Մեծ ոգևորություն ինձ տվեց, ոգևորված եմ այս հանգստից և շատ շնորհակալություն եմ հայտնում մեր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին, այս հիանալի նախաձեռնության, երիտասարդներին այսպիսի միջոցառումներում ընդգրկելու համար։ Ասեմ, որ սա նպաստում է մեր աշխարհընկալման ընդլայնմանը և շատ մեծ դեր ունի, հատկապես շփման առումով երիտասարդ այդ փոխ Միջ համասարական միջոցառում է և ավելի մեծ աշխարհայացք և միջավայր է ստեղծում ուսանողների համար։ Շատ լավ տպարություններ, առաջ անգամ եք էստեղ, հույսում եմ էլի կգամ, որովհետև դուրս շատ եկավ, ամեն ինչը բարձր մակարդակի վրա։ Շատ լավ ժամանակ ենք անցկացնում, ձեռքբերեցինք նոր ընկերներ, հուսով եմ էլի կկրկնվի։ Ուսանողների համար շատ հաճելի են, քանի որ 3 օր անցկացնում ենք ծաղկաձորում և այդ ամբողջ ընթացքում ձեռք ենք բերում նոր ընկերներ, անցկացնում ենք հաճելի ժամանց, կազմակերպում տարբեր խաղեր և իհարկե այս ծաղկաձորից հեռանում ենք մեծապես լավ տպավորություններով։ Շատ հետաքրքիր է անցնում, ամեն ինչ անցնում է շատ լավ, ինչպես ունենում ենք ակտիվ հանգիստ, այնպես էլ դրական էմոցիաներով վերադառնում ենք հետ։ Երիտասարդները հավաքվելով այստեղ կարող են ավելի մեծ փոփոխություններ անել մարզի մասշտաբով։ Ես էլ խոսքեր չունեմ ասելու։ Դա շատ կարևոր է, որ մենք լինենք համախմբված, որ մենք կարողանանք մեր մարզը ներկայացնել մյուս քաղաքներում, մյուս մարզերում։ Յուրաքանչյուր երիտասարդի միտքը այնքանով է կարևորվում և նրա ներկայությունը այնքանով է իմաստավորված այստեղ, որ նա ևս կարող է բարձրացնել այն խնդիրը, որը կարող էր մինչ այդ բարձրացրած Անբաժան գիտարը, վաղուց սիրելի դարձած ու նաև նոր խաղերը, մտերմիկ զրույցները, այս անգամ նաև դիջեի մասնակցությունը, ֆուտբոլում սիրելի թիմին երկրպագելու առիթը, երկ, պար, ասմունք, լավագույններին շնորհակալագրեր ու այսպես շարունակ։ Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող ծաղկաձորյան հերթական երրորդյան չի ուշանա, մինչ այդ երիտասարդները վերադառնում են, որպեսզի իրենցից հետո գնացողներին պատմեն այն ինչ տեսան, սովորեցին, ապրեցին, այն ինչ նորովի համախմբեց լոռեցի երիտասարդներին։
Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Ծաղկաձոր։